Եղանակ ինձ անդանալու ժամն է, բարև ձեզ։ Մեր երկրում հունիսի 9-ին երեկոյան ժամերին առանձին շրջաններում հնարավոր է կարճատև անձրև։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-5 աստիճանով։ Շիրակում և Կոտայքի նախալեռներում առանձնահատուկ եղանակ է սպասվում, 25-29 աստիճան տաքություն կդիտվի։ Կոտայքի լեռներում և Գեղարքունիքում ցերեկվա ժամերին անձրևային եղանակ է կանխատեսվել։ Ջերմաստիճանը կտատանվի 22-26 աստիճանի միջակայքում։ Լոռիում և Տավուշում կանխատեսվել է 22-25 աստիճան տաքություն։ Արագածոտնում տեղումներ չեն սպասվում։ Ջերմաստիճանը կտատանվի 22-29 աստիճանի միջակայքում։ Արարատում և Արմավիրում կանխատեսվել է 30-33 աստիճան տաքություն։ Վայոցների լեռներում և Սյունիքի նախալեռներում տեղումները կշարունակվեն։ Ջերմաստիճանը կտատանվի 20-22 աստիճանի միջակայքում։ Իսկ Վայոցների նախալեռներում և Սյունիքի հովիտներում սպասվում է 28-33 աստիճան տաքություն։ Արցախում ևս առանձնահատուկ եղանակ է կանխատեսվել, 25-30 աստիճան տաք կլինի։ Երևանում ուրբաթ երեկոյան քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, գիշերը կանխատեսվել է 16-18, ցերեկը 29-31, երեկոյան 23-25 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք այլ լուրերի։ Անտառային խոշոր հրդեհներ են մոլեգնում Կանադայում, դրանց մեծ մասը պրընկվել է Քվեբեկ քաղաքում, տուժել է նաև Տորոնտոն։ Կրակն արդեն այրել է մոտ 4 միլիոն հեկտար տարածք։ Հրկարարները հայտնում են 400-ից ավելի ակտիվ օջախների մասին։ Ծխի ավելացման պայմաններում նախատեսվում է ավելի քան 15,000 բնակչի տարհանում։ Տուժածների կամ վիրավորների մասին դեռևս տեղեկություններ չեն շրջանառվում։ Սա Կանադայի պատմության մեջ ամենամասշտաբային անտառային հրդեհն է համարվում։ Նյու Յորքը պատված է թանձր նարնջագույն ծխով։ Պատճառը Կանադայում մոլեգնող անտառային հրդեհներն են։ Ծուխը հասել է նաև Վաշինգտոն և Մանհեթեն։ Միլիոնավոր մարդկանց հորդորել են պահել անվտանգության կանոնները, հնարավորինս քիչ շնչել ծուխն ու կրել պաշտպանիչ դիմակներ ծխահարումից խուսափելու համար։ Փողոցներում բնակիչներին անվճար դիմակներ են բաժանում և զգուշացնում, որ ծուխը կարող է պահպանվել առաջիկա օրերին։ Եվ վերջում օրվա կադրում մայր գորշ արջն իր երկու քոթոտների հետ շրջում է Խոսրովի անտառ պետական արգելոցում։ Ի դեպ, գորշ արջերը Հայաստանում սովորաբար ծնունդ են տալիս 1-3 քոթոթի, հիմնականում դեկտեմբերի վերջից հունվարի սկիզբն ընկած ժամանակահատվածում։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կհանդիպենք վաղը։